ինձ մի հատ նշանակ հետ որ հասցնեմ ես դից փախ։ Կատարվելի քնդիրը կախված այնից թե որտեղ է մեր կարիքը ավելի մեծ։ Որտեղ կարիքը կա հաստատ այդ կարիքը ապահովում ենք, ինչ մեզանից հասանելիքը հաստատ անում ենք։ Մեր տրամադրությունը գերազանց է, բարո հոգեբանական վիճակը ընտիր, դուխները ստեղն է։ Մեզ առաջադրված քնդիրները կատարում ենք ամենալավագույն ձևերով, ամենակարճ ժամանակահատվածում ամենաբարդ քնդիրները կատարում են գերազանց ձևով։ Պատերազմի սկզբից մինչև հիմի աշխատում ենք այն տեղերում, որտեղ ամենալարվածն է, ամենալարված ճակատերում ենք գործանում, աշխատում ենք այնպես անենք, որ մեր պիխոտին, մեր զորքերին ինչքան հնարավոր է օգնենք, մենք հետևից աջակցենք իրենց, աջակցող ստորաբաժանում է, մեր առաջ դրված խնդիրը է դա, մենք էլ ինչ հնարավոր է մեզանից հասնում անում ենք։ Մեկից մեկ, ամեն մի սնայրադը մի հինգը թուրք է թմա, էլի ամեն մի սնայրադը, նորմալ է, իրանց հաշվով վերած է, պատրաստ է։ Սովադրությամբ մենք կատարում ենք մեր խնդիրը կոնկրետ Շուշի պաշտպանության ոլորտում, ազնակազմս գտնում են բարոյական վիճակը գտնումը բարձր, պատրաստ ենք բոլոր խնդիրները կատարեն բարձր մակարդակով, ընկճված զինվոր չունենք, սկսած սպայական ազնակազմից մինչև վերջին զինվորը, կարող հավաստի ասեմ, որ պատրաստ ենք լիբոյ ամեն մի օտնձգություն հետ մղելու համար։ Երբ որ խնդիրը տալիս են, նա միշտ պատրաստ ենք, հաշվարկով միշտ։ Մեր հայ ազգին փոխանցում եմ, միշտ համախմբված լինեն, ոնց որ այս պահին են, ու բոլորի դուխը թող տեղն լինի, որ ոչ մի հակառակորդ չի կարա մեզի ճնշի, ինչ որ ոտնձգություններ ցույց տա հայ ազգի հանդեպ։ Ես մեր ամբողջ բանակի անունից ուզում եմ մեր հայ ազգին վստահեցնել, որ մենք կանգունենք, հզորենք ու հաղթելենք անպայման։ Լավ եղեք, մենք էստեղ լավ ենք, չմտածեք։ Մեր վերահսկողության տակ ամեն ինչ։ Ժողովուրդն լինեն վստահ, որ ունենք պաշտպանության բանակ, ունենք ամուր հրետանի, հզոր հրետանի, որի խնդիրը կատարում է պատշաճ մակարդակով։ Մենակ ուզում եմ ցավը իմանան, որ դե ոչ մեկ դուքից չի ինգես, դե ոչ մեկ ոչ սովածա, ոչ ծարաբա, ոչ մրսումա, դե մոցար նորմալ է, մարդամերտում գալու ենք հասնենք։ Լավ կացեք, ձիկ եղեք, դուքերը չկծեք, ախպերսավ լավ ալ, պաստան։ Հաջող տղեք ջան։ Հաջող։